Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության կողմից ստեղծվել է Հայաստանի իրավական տեղեկատվական ԱՐԼԻՍ համակարգի վերանախագծված և ամբողջովին արդիականացված տարբերակը։ Համակարգը լայն հնարավորություններ է տալիս օգտվողներին, փաստաբաններին, պետական ծառայողներին որոնել, գտնել իրենց հետաքրքրող ակտերը, տեսնել դրանց փոփոխությունները, փոփոխությունների պատմությունը և այլն։ Ցանկացած ակտին փոփոխողներ և ինկորպորացիաներ բաժնում առաջացել է համեմատել ակտը հնարավորություն, որով ցանկացած իրավաբան կամ հետաքրքրված քաղաքացի կկարողանա ցանկացած պետական օրենքի որոշման կամ կառավարության որոշման փոփոխությունները ուղղակի զուգահեռաբար համեմատելով արագ և դյուրին տեսնել, թե ինչ փոփոխություններ են կատարվել համապատասխան իրավական ակտում։ Բացի քաղաքացիների համար նախատեսված կտորից, մշակվել է նաև պետական ծառայողների և իրավաստեղծ պետական կառույցների համար հարթակ, որը հնարավորություն է տալիս արագ և դյուրին ճանապարհով ստեղծել իրավական ակտեր, կատարել փոփոխություններ, պատրաստել ինկորպորացիաները, միաժամանակ վստահ լինելով, որ բոլոր գործողություններն իրականացվում են իրավական ակտերի մասին օրենքին համապատասխան։ Ցանկացած իրավաստեղծ ընդամենը մի քանի քայլի միջոցով կկարողանա ստեղծել կառավարության կամ վարչապետի որոշումներ հաշված րոպեների ընթացքում, ընդ որում համակարգը ինքնաշխատ կձևավորի, կդասավորի և կպահպանի անհրաժեշտ բոլոր տվյալները։ Իրավական ակտի նախագծի ստեղծելուց անմիջապես հետո հասանելի է համաձայնեցումներ պետական մարմինների հետ կոճակը։ Սեղմելով «Ուղարկել համաձայնեցման» կլրացվեն ինքնաշխատ կամ ըստ պետական պաշտոնյայի նախապատվության այն նախարարությունները, որոնց հետ անհրաժեշտ է համաձայնեցնել տվյալ ակտը։ Այս պահից սկսած ամբողջ շրջանառությունը գործավարության կարգին համաձայն կկազմակերպվի տվյալ մարմինների Մալբրի համակարգով, միաժամանակ ապահովելով ցանկացած դիտողությունների և մեկնաբանությունների արտացոլումը ԱՐԼԻՍ համակարգում օգտվողի տեսանկյունից։ Ինքնաշխատ և ավտոմատացված է նաև իրավական ակտերի հրապարակումը e-draft համակարգում։ Որևէ նախատեսված փուլում ընդամենը կոճակի մեկ հպումով ակտը կհրապարակվի e-draft համակարգում, այնուհետև համապատասխան ժամանակը անցնելուց հետո հնարավոր կլինի նաև նույն ձևի ինքնաշխատ կանչել ակտը e-draft հարթակից։ Համաձայնեցումների շրջանակում ընդհուպ մինչև կառավարության նիստերը ներառելը ամբողջովին ավտոմատացված է և իրականացվում է ԱՐԼԻՍ համակարգից մեկ հպումով։ Միաժամանակ մնացած պետական կառույցներին, նախարարներին և վարչապետին և Ազգային ժողովին ամենևին չպարտադրելով որևէ այլ համակարգում աշխատել, քանի որ ամբողջ շրջանառությունը ԱՐԼԻՍ համակարգից արտացոլվում է յուրաքանչյուր պետական մարմնի Մալբրի համակարգում և բոլոր գործողությունները պետական մյուս մարմիններն իրականացնում են իրենց Մալբրի համակարգերում։ Նմանապես ինկորպորացիաներ ստեղծելիս ցանկացած պետական պաշտոնյա ուղղակի գտնում է այն ակտը, որը ցանկանում է փոփոխության ենթարկել, և ուղղակի իրական ժամանակում կողք կողքի հոդվածները նայելով կարողանում է խմբագրել ուղղել և պահպանել։ Խմբագրման լայն ընտրանի ունի պետական պաշտոնյան և կկարողանա սկսած բանաձևերից վերջացրած հատուկ սիմվոլներ և նկարներ ներառել ստեղծվող իրավական ակտի մեջ։